Տրանսպորտի վարչությանը Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերությանը զգողական 27 զեկուցել Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերության հավաքակայանում շարժակազմի լվացման նոր ժամանակակից կայանի կառուցման նպատակով հայտարարված մրցույթի մասին։ Պարոն քաղաքապետ, մրցույթը չի կայացել։ Պարոն Երեմյան, ես այդ մրցույթը դուք չդնեք։ Մենք ճիշտ ասած վաղը ունենք, դրածը վաղը բացումն է։ Այսինքն դրածը չի կայացել, ի՞նչն է վաղը բացումն է։ Չէ, ո՞նց է չի կայացել, որ վաղը բացումն է։ Այդ վերջի դրածը չի կայացել։ Իսկ ինչի՞ չի կայացել, պարոն Երեմյան։ Դա երկու խնդիր կա։ Որն էին խնդիրները։ Հայտարարության մեջ տեխնիկական վրիպակ կար, բայց դրանից բացի երկու մասնակից է եղել, մասնակիցներից մեկը շատ բարձր գին առաջարկել, մյուսն էլ ապրանքանշումը չի կատարել։ Վաղն էլ տեսնենք ինչ արելու։ Չէ, պարոն Երեմյան, ձեր մոտից էլ ես չգիտեմ, այդ ֆինանսական միջոցների առկայությամբ պատրված այդ մրցույթը։ Ֆինանսական վեր, այո։ Ֆինանսական միջոցների առկայությամբ։ Լավ, շատ բարի։ Վաղը, պարոն Սարգսյան, վաղ ինձ ասեք, ինչ է էլեկտրատրանսպորտը, էլ էս հարցը ընդհանրապես չզեկուցի ստել, ասենք հայտարարություն է, 6 ամիսը մրցույթ են դնում մի հատ բան։ Այդ տրանսպորտի վարչությունը կդնի, հետո կասեմ ոնց կազմակերպենք։